Բարձր սիրելի գործընկերներ, այսօրվա մեր մամուլի ասուլիսաների դված է հայերի ակումբի նկատմամբ իրականացված ակցիային, այսօր մեր հյուրն են իրավապաշտպան Արտակ Գալստյանը և Սուսաննա Սարգսյանը փաստաբան, ինչպես նաև ակցիային մասնակից Հայկ Ստեփանյանը և Դավիթ Հովանեսյանը։ Ասուլիսիայի սկզբում ուզում եմ ասել, որ լրագրողական հանրությունը խիստ դատապարտում է և դատապարտել է այս արարքը ակցիան, և նրան դապանը ևս միացել է այդ դատապարտմանը, և մենք գտնում ենք, որ ընդհանրապես որևէ գործողություն, որը պետք է խոչընդոտի մամուլի աշխատանքներին և լրագրողների աշխատանքներին, ընդունելի չեն մեզ հասարակության մեջ, և առավել ևս դա ընդունելի չեն Թավշյա հեղափոխությունից հետո, որովհետև միջև Թավշյա հեղափոխության այդ ամբողջ ընթացքը դա անկախ լրատվամիջոցների համար հիմնականում եղել է պայքարի ճանապարհը ազատ խոսքը ասելու, ներկայացնելու։ Մենք գիտենք ինչպիսի դեպքեր են եղել մեր պատմության մեջ մամուլի հետ կապված, լրատվամիջոցների փակում, հարձակումներ ուրեմն տարբեր խմբագրությունների վրա, եղել են եթերազրկումներ անօրինական կարգով, որից տուժել են նաև նույն դապանը, և մենք բնավ չէինք ցանկանա, որ ուրեմն Թավշյա հեղափոխությունից հետո ևս որևէ ոչ օրինական ճանապարհով խոչընդոտվի որևէ լրատվամիջոցի աշխատանք, անկախ նրանից այդ սիրում ենք մենք այդ լրատվամիջոցին թե ոչ։ Ես կխնդրեի պարոն Գալստյան, երևի ձեզնից սկսենք, երևի կարծում եմ, որ հանրությունը հետաքրքրված կլինի պարզաբանումներ ստանալ այս երևույթի նկատմամբ, տարբեր որակումներ են հնչել մամուլում, տարբեր մարդիկ անդրադարձել են այս ուրեմն երևույթին, և ես գիտեմ, որ ուրեմն դուք ևս ունեք ձեր ուրույն դիրքորոշումը այս արդյունքը։ Ուրեմն ասեմ, ձեզ նախ առաջին նկատ ուրեմն բռնում ամբողջ հասարակության մեջ, նաև ձեր հարցադրման մեջ, ասեմ, որ նա բոլորը սա վերաբերակում են որպես հարցակում մամուլի վրա։ Ուրեմն ասեմ, ձեզ բարձրագույնապես ոչ մի հարցակում, ոչ մի մամուլի կամ որևիցե խմբագրության վրա չի եղել։ Հիմա նայեք, տեսեք ինչ է, ասենք եթե լրագրողը դիցուկ վաղը մարդ ասպանում, իրանք ալանավորում են, դա մամուլի դեմ ոտնաձգությունն է։ Այսինքն ցանկացած անձ Հայաստանի Հանրապետությունը, որը որ կատարում է հանցագործություն կամ գոնե թե առավելու դարկայի հանցագործության հատկանիշներ, ընդ որում, եթե իրավապահները ժամանակ ինչ են արձագանքում, ցանկացած Հայաստանի Հանրապետության քաղաքացու պարտքն է և պարտականությունը գոնե կանխի արձագանքի, հրավի իրավապահ մարմինների ուշադրությունը կոնկրետ կատարված երևույթի, որը որ իր սուբյեկտիվ կարծիքով կամ հարային մեծ գիտակցության մեջ իր մեջ պահանակում է առարևույթ հանցագործության հատկանիշները։ Տվյալ դեպքում մենք ունենք Թամարա Բագրատունի անունով մի հատ լրագրող, ես չգիտեմ դա իրական է թե չէ, ունենք մի հատ կազմակերպություն, որը որ զբաղվում է լրագրողական գործողությամբ, որտեղ կատարվել է առարևույթ հանցագործության հատկանիշներ, ընդ որում դա եղել է այնքան ակնհայտ, որ ուղարկի չնկատել է ցանկացած մարդ, ով դա չի նկատի, դա նշանակում է նույն հանցագործությանը ինքը մասնակիցը։ Հիմա բացատրեմ, որ հանցագործության մասնակից։ Ուրեմն Հայաստանի Հանրության քրեական օրենսգրքում կա մի հատ հետաքրքիր հոդված, նույն բուն իմաստով գալիս է դեռևս կոմունիստների ժամանակ, անիս կոմունիստների ժամանակ նման հոդվածի կատարման դեպքում անձին ուղարկի գնդակահարում էին, նույն ապատժի վերացումից հետո բավականին ծանր հոդված է 8-ից 15 տարի ազատազրկման նախատես։ Խոսքը վերաբերում է պետական դավաճանության մասին։ Ուրեմն իթիվս այլոց ընդդեմ տեղեկություններ հավաքել, ճշնամիներին հայտնել և այլն և այլն, այդ նույն քրեական օրենսգրքի 250-րդ հոդվածի դեսպոզիցիայի մեջ կա նաև հետևյալ տրամաբանությունը, որ ճշտամական պետությանը որևիցե ձևով օգնություն ցույց տալ է։ Ընդ որում հանցակազմը, երբ որ ուսումնասիրում ես, սուբյեկտիվ կողմը սկսում է, սկսվում է հենց այն պահից, հանցագործությունը ավարտվում է հենց այն պահից, երբ որ այդ օգնությունը ցույց է տրված։ Ինչ արել հայլի.am կայքում աշխատող Թամարա Բագրատունի անունով անձը։
Ադրբեջանի, որ Ադրբեջանը Հայաստանի Հանրապետության Թշնամի պետությունն է, իսկ դումա չկա Հայաստանի Հանրապետությունում հայկական արմատներ ունեցող կամ ոչ հայկական, ասենք, այն ազգային փոքրամասնությունները չներացնենք, մի հատ անց, որ կասկածի տակ դնի այն հանգամանքը, որ Ադրբեջանը մեր Թշնամի։ Համաձայն եք։ Հիմա շարունակում ենք։ Ադրբեջանի նախագահ Հեյդար Ալիևը ելույթ անում, որտեղ ասում է, ընդ որում հայերեն չի խոսում, ամենակարևորն է։ Նարդ ասում է, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը ստում է, Արցախը չի ասում, Ղարաբաղը դա Ադրբեջանն է եւ վերջ, գլխավոր ֆրազաները։ Երկրորդ հայտարարում է, որ Ղարաբաղում բացարձակապես ժողովուրդ հասկացողությունը գոյություն չունի եւ չի էլ ունեցել, եղել է միայն բնակչություն, որոնք եղել են Ադրբեջանի քաղաքացիներ։ Երրորդ ամենակարևոր պոզիցիան, որ ինքը հայտնում է, ասում է, որ Ղարաբաղը եղել է եւ մնալու է Ադրբեջանի տարածքային ամբողջականության մեջ։ Այս ամենի չես, որ ասեցի, երեք նախադասությունով հայերի կետ այն լրագրող Թամարա Բագրատյան կողմից նյութում բավականին մեծ նյութի հիմնական մոտ 80%-ը գրավող պարբերությունով եւ նաեւ Ալիևի այլ մտքերով։ Մնայք հնդիրն չունա կայանում, որպեսզի սենց համատական։ Թամարա Բագրատյանին դրել է Թշնամական պետության ղեկավարի խոսքը թարգմանել է հայերեն, տեղադրել է իրանց կայքում, իրականացրել է քարոշություն, տարածել է։ Այդ նյութը այդ պահին դիտել է մոտ օրապես 30,000 մարդ, հիմա չգիտեմ ինչ կանա։ Իսկան տարածման փաստարկան այդ է, նյութը թարգմանվել է, թշնամական նյութը թարգմանվել է, երկուս, առկա է ուղղակի դիտավորությունը, տարածվել է Հայաստանի Հանրապետությունը։ Այն, որ ստեղ չի կարա լինի այլ թուրմբռնում, վկայում է հենց հոդվածի վերնագիրը, Հեյդար Ալիևի ուժգին և ուշացած Իլհամ Ալիևի Իլհամ Ալիևի ուշացած ուժգու պատասխան դրանք վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Այսինքն բուն վերնագիրը իր բովանդակությամբ և տեքստը, որը իր մեջ տեղադրվում է, ունեն բավականին լուրջ և տրամաբանական կա։ Այսինքն երկու բառով ասած, այլ կերպ ասած, մեր իրավաբանների լեզվով ասած, այլ կերպ ասած, մենք գործ ունենք հակահայկական, պրո-ադրբեջանական պրոպագանդայի տարածման օջախի հետ։ Հիմա դա կլինի, շատ կներեք, Նոյան Տապան գրասենյակ, Նոյան Տապան կլինի մի հատ կոշիկի ներմուծող ֆիրմա, կլինի իրավապաշտպան ինչ-որ մի հատ գրասենյակ, թե կլինի հայերի ԱԵՄ կետայումը, բացարձակապես ոչ մի կապ չունի։ Մենք գործ ունենք պետական, արարևույթ պետական դավաճանության անցակազմի հետ, որը որ կատարվել։ Որպեսզի ավելի պարզ լինի ասածս, որ այլ թուրմբռնումներ չլի, ասենք, իստումա ոչ մեկի մոտ կասկած չկա, որ նույն Թուրքիայում կամ Ադրբեջանում հրատարակվել են բավականին մեծ քանակությամբ թուրքալեզու ադրբեջանական գրականություններ, որը որ հերքում է ցեղասպանությունը, որը որ հիմնավորում է, որ Երևանը նույնպես եղել է Ադրբեջանի պատմական քաղաքներից մեկը, որ Հայաստանը հայր ընդհանրապես չեն եղել եւ այլն։ Ունեն բավականին դժ բայց գրականություն։ Հիմա պատկերացրեք մի ասենց իրավիճակ, ասենք մենք լրագրողական ես միասնությունից ելնելով վերցնում ենք այդ գրքերից մեկը, բերում ենք Հայաստանի Հանրապետություն, թարգմանում ենք հայերեն, վճարում ենք տպագրատանը, մի 20,000, 30,000 օրինակ հրատարակում ենք ու սկսում ենք տարածել։ Ըստ ձեզ, մեր արածը հայրենիքի դավաճանությունն է, թե ոչ։ Եվ ինչով է տարբեր իմ ես նկարագրած փաստական հանգամանքը հայերի ակետ ԱՄ կայքի լրագրող Թամարա Բագրատյանի գործողություններից, ինչով է տարբեր։ Այսինքն, հարգելիներս, ես ձեզ կխնդրեմ, տղաների ակցիան ընդհանրապես մի վերագրեք մամուլի հետ կապված գործողությանը։ Իրանց գործողություններում բացարձակապես նորից եմ կրկնում, կապ չունի, թե դա կլիներ մամուլ, կլիներ Կոշիկի սրահ, կլիներ Երևան Սիթի, կլիներ գլխավոր դատախազը, որը որ թույլ կտար Իրան նմանատիպ նյութեր տարածելու, նույն ձվերը կուարկեն իրա վրա։ Հիմա նաև ուզում եմ կարծես հակերճ ասեմ ձվերի հետ կապված, ուրեմն ձվերը, որ երբ որ տղաները շպրտել են, ասենք ոսկի պատի վրա, հանցագազմի բանին դեռ կանադառնանք, դա առանձին թեմա է, կամ դռանը, դա նպատակը չի եղել, որ ինչ-որ մեկին վնասեն կամ բան։ Ընդհանրապես տղաները փորձել են ցույց տան իրավապահ համակարգին, մեր գլխավոր դատախազին, ահաստանորեն իմ ոստիկանապետին, որ այս ձվով որտեղ որ խփել ենք, այդտեղ տեղի ունենում պետական դավաճանություն։
Ու մենք բոլորս հին սովետական դրության մարդիկ ենք, հիշենք երևի Ալիբաբան և 40 ավազակները մուլտֆիլմը, որտեղ որ որպեսզի ցույց տան Ալիբաբայի տեղը, դռների վրա խաչեր էին անում, դե հիմա քանի որ այնժամ կոմունիստների ժամանակ դեռ խաչը արդիական էր, չէր համարվում սփություն, քանի որ աթեիստական երկրում էին, հիմա քանի որ Հայաստանի Հանրապետությունը հայ-արաքելական եկեղեցին մեր կրոններից մեկն է, տղաները սուբյեկտիվ կարծիքով երևի քննարկել են, ասել են խաչ չանենք, էլի առավելևս ադրբեջանական քարոշություն տարածողի վրա խաչ պետք չանել, որոշել են ձվով տեղացուց տան իրավապահ համակարգը։ Այսինքն եկեք հիմիկվանից միանգամից ֆիքսենք հետևյալը, որ տղաների գործողությունները բացարձակապես մամուլի հետ, ոչ մամուլի վրա ճնշման կամ ինչ-որ մի բանի, բացարձակապես ոչ մի առնչություն չունի։ Ինչ որ դուք ասում եք, որ անընդունելի է ՍՍՍ, է բնականաբար նույն բանի համար են անընդունելի։ Ես ձեզ ավելին ասեմ, որ այդ ովքեր են նստած հեղափոխության ակտի երիտասարդներն են, որ 16 թվականից գալիս են այս ամբողջ պայքարը։ Ինչ որ դուք ասում եք, մենք պայքարել ենք, այդ պայքարի առաջամարտիկները եղել են այս երեխաները։ Վերջացրեք դուք։ Այսօր թե հա։ Սուսաննա, օդացնում բանն է։ Համտեսեք։ Ըստ նշած արձագանքների ստացվում է այնպես, որ ազատ խոսքը լրացնելու կամ ազատ խոսքին խոչընդոտելու, ինչ որ իրավունքի խախտումների մասին են բարձրացնում համապատասխան մարմիններ, մամուլի ներկայացուցիչներ եւ այլն։ Այստեղ ի՞նչն է խնդիրը։ Նախ հասկանանք, կա այստեղ ազատ խոսքի դեմ ուղված գործողություններ։ Բնականաբար ոչ, կա կոնկրետ գործողություն, որը առաջացրել է դժգոհության ալիք եւ ոչ միայն այստեղ ներկա տղաների մոտ, մեր ազգի ներկայացուցիչներ շատ շատերի մոտ։ Հիմա մեկը Facebook-ում գրառումներ է կատարել, մեկը ձևով ախփել հայերի ակումբի պատին, թե ինչ գործողություններ են արել, եթե առաջնորդվենք այս դրամաբանությամբ, մենք պետք է մեր գլխավոր դատախազությունը, դատախազը պետք է հանձնարարական տար Facebook-յան էջերից, Instagram-ից, ցանկացած համացանցային ինչ-որ հաղորդակցման միջոցից, անեն այդ բոլոր արտահայտությունները, հա, այնտեղ կոպիտ արտահայտություններ են, վիրավորական խոսքեր են, շատ բացասական վերաբերմունք է դրսևորվում այդ հայտարարությունների մեջ, պետք է բոլորի նկատմամբ քրեական գործեր հարուցային, գնահատեին, որ դա ազատ խոսքի մամուլի դեմ գործողություն է, ոտնցկություն է, ազատ խոսքի դեմ ուղված։ Չեն արել։ Այսինքն տղաների գործողություններն էլ հիմա բառով արտահայտվել, թե ձևով պատեն խփելով արտահայտվել, տղաների գործողություններում էլ ավացակային հանցակազմը։ Իսկ հակառակ դեպքում դատախազի գործողությունները, եթե նման բան արվի, կստացվի, որ նորից ազատ խոսքի, ազատ արտահայտման ձևա չէ, որ մարդիկ էլ իրանց դժգոհությունը, իրանց կարծիքն են արտահայտում կոնկրետ դեպքի, կոնկրետ գործողության նկատմամբ, մասնավորապես Գալստյանի կողմից նշված հրապարակման նկատմամբ։ Հայերի ակումբի գործողությունները։ Առաջին հերթին միջև տղաների գործողություններին գնահատական տալը, քրեական գործ հարուցելը, նրանց որպես կասկածյալ լսելը կամ դատավորական կարգավիճակ տալը, մի հատ պետք է մեր գլխավոր դատախազը իրան նեղություն տար։ Մի հատ նայեր, տեսներ այս հայերի ակումբի կատարած գործողությունների մեջ անցակազմ կա թե չկա։ Քանի որ այս գործողությունը ուղղակիորեն առանց որևէ ենթատեքստի եւ այլն, ուղղակի բացահայտ օրը ցերեկով մեր հայերի ակումբը իր ամբողջ անձնակազմով ջուր է լցնում ադրբեջանական հակախարուշության, հակահայկական խարուշության մեքենայի ջրաղացին։ Ո՞վ է սրան գնահատական տալու։ Այսինքն ի՞նչ է դուրս գալ, այսօր մեր իրավապահ համակարգը սատարում է, հա, խրախուսում է ադրբեջանական քարոշչությունը Հայաստանի Հանրապետությունում եւ դրա դեմ պայքարողներին, դրա դեմ ակնհայտ դժգոհություն արտահայտողներին ցանկացած եղանակով մեղադրանք առաջադրում, ինչի համար, որ մենք ադրբեջանական քարոշչությանը դեմ ենք, եւ վերեք բոլորս էլ մեղադրանք առաջադրանք, այսօր բոլորս էլ դեմ ենք, վերեք մեր ազատամարտիկներին, մեր այսօր սահմանը պահող զինվորներին, բոլորին, ովքեր պայքարում են Ադրբեջանի դեմ, վերեք բոլորին մեղադրանք առաջադրանք, ինչի չենք առաջադրում։ Մեր գլխավոր դատախազը, բանի մեղադրանք է թույլն առաջադրի, ինչի՞ չի տեսնում, ինչի՞ է երկրում տեղի ունենում ադրբեջանական քարոշչություն, ինչի՞ իրան առաջին հերթին անգործության մեջ մեղադրանք չի առաջադրում, թող սկսի հենց իրանից։ Երբ որ իրան մեղադրանք առաջադրի, մենք էլ կասենք ճիշտ եք անում, տղաներին էլ մեղադրանք առաջադրեք, մի հատ ամբողջության մեջ, համակցության մեջ քննենք, տեսնենք ես ինչ ա կատարվում։
Հասկանալի է ձեր պատասխանը, ես կուզենայի հնարավորություն տալ դրաներին եւ սարտատվել օրենքում։ Խնդրեմ։ Ես շնորհակալություն հրավերի համար։ Նախ, ինչպես արդեն նշեցին մեր հաստաբանը, ուրեմն մեր արածակցության որևիցե կերպ պետք չէ վերագրել մամուլի դեմ ոտնձգության հարցակման։ Ես ուզում եմ, ով չի տեսել տեսանյութը եւ մեկնաբանություններից է տեղյակ, չնայած որ մեկնաբանությունների մեծամասնությունը հենց իսատարում մեզ է, եթե նայենք համացանցում ինչ է կատարվում, ուրեմն դուռը փակ է եղել, այնտեղ մարդ չի եղել, եւ մեղադրել մեզ, որ մենք խոչընդոտել ենք իրենց աշխատանքին, ես գտնում եմ, որ տեղին չէ, որովհետեւ մենք ոչ մեկի ձեռքից չենք վերցրել տեսախցիկ, համակարգիչ, թուղթ, գրիչ, որովհետեւ կերպ չենք փակել նրանց ազատ տեղաշարժվելու իրավունքը, եւ իրականացրել ենք մեր ակցիան, հենց շեշտը դրվում է հայելի ակումբի պատի վրա, այդ հայելի ակումբի պատը չէ, ընդհանուր միջանցքի պատն է եղել, եւ դա տեղի չի ունեցել հայելի ակումբի ներսում, սակայն մեր գործողությունները ուղված են եղել հենց հայելի ակումբի դեմ, մենք փորձել ենք արտահայտել մեր դժգոհությունը, ցույց տալ, որ երկրում տեղի ունենում հակահայկական քարոշչություն, այսինքն ուշադրություն հրավիրել, եւ սա որևիցե կերպ, ինչպես նաեւ Արտակը նշեց, պետք չէ կապել մամուլի հետ։ Դա կարող է լինել յուրաքանչյուր անձ կամ ընկերություն կամ ինչ որ հասարակական կազմակերպություն, ով կփորձեր դա իրականացնել, սա հայրենասիրական ակցիա է եղել եւ պետք չի սա վերագրել իբրև ոտնձգություն եւ հարցակում։ Բացարձակ սուտ է, որ մենք հարցակվել ենք, մենք չենք հարցակվել։ Եթե դուրը բաց լիներ, ես չգիտեմ ինչ կանեի, կարող է ոչ մի բան չանեի, ամոթանք տայի եւ հեռանայի, պետք չէ վերագրել, որ եթե դուրը բաց լիներ, ինչ կանեի, չգիտեմ ինչ կանեի։ Հասկանալի է, եկեք խոսք տանք նաեւ մյուս հարցերին։ Չկներեք, ինձ բան ասեմ, որ դուրը բաց լինելու հարց կապված էլի, իրոք Հովհաննես Թումանյանը տաղանդավոր գրող, այլ է Գիկոսի մարդ, գնացի մարդ ու ունեցավ որդ, մարդկանց կոնկրետ մեղադրանքը առաջադրված։ Մամեն նույն հաջողությամբ կարանք ասենք, իսկ եթե Անժելա Թովմասյանի կայքը նման նյութ չհրապարակեր ինչ կանային տղաները, կամ հրապարակեր հակառակ բովանդակությամբ նյութ, ասել որ Արցախը Հայաստանա եւ վերջ, հիմա կարողա նույն հայկը ծաղկե փնջով գնալ, իրան ասել շնորհակալություն, ասկան եթեներով որ գնանք հաստենք որտեղ ունեն կոնկրետ գործ, ունեն կոնկրետ գործի փաստական հանգամանք, եթե դուր բաց է այդ հասկանալի է դիտողը։ Շնորհակալություն հրավերի համար։ Ուրեմն ես քննադատվող հարցը, ժողովուրդ մենք մամուլի դեմ ընդհանրապես ոչ մի քայլ չեն կատարել, ոչ մի հարցակում չեն կատարել, բազմիցս շեշտել են, որ ողջունում եմ արդարամիտ ազատ արդա լրատվականներին, շատ լրագրողների հետ ունեմ ջերմ հարաբերություններ, որոնք այս դեպքերից հետո նույնպես շարունակվում են։ Նպատակը ո՞րն է եղել։ Մեր նպատակը, որ հայկական քաղաքացիություն են տանում հենց Հայաստանում, հենց հայկական լրատվականությունը։ Մենք կոնկրետ տարբեր նյութերի հետ կապված ինչ-որ խոսակցություն չենք ունեցել, լրատվականը իրավունք ունի ամիտն արտահայտի, բայց կոնկրետ հակառակ քաղաքացիություն անի, մենք որպես Հայաստանի Հանրապետության բնակիչներ, հպարտ քաղաքացիներ ցույց չենք տալու, պատրաստ ենք միշտ դեմ կանգնելու յուրաքանչյուր հակառակ քաղաքացիության։ Եթե պետք է ադրբեջանական խոսքը լայն տարածում ունենա Հայաստանի Հանրապետությունում, կրկնում ենք եւս մեկ անգամ, միշտ պատրաստ ենք անկախ դրա տարածման ձևերից, անկախ տարածման ձևերից ու անկախ ամեն ինչից, կլինի լրագրող, կլինի պաշտոնյա, կլինի հասարակ քաղաքացի, եթե պետք է Ալիևի զարանցակը հպարտորեն ինչ-որ տարածեն, ես ինչ-ինչ են, մենք էլի եւս էլի եմ ասում, մեկ անգամ պատրաստենք նույնը անենք, անկախ այն նրանից, ով ուզում ա լինի, եթե հայ մարդ ա, ինքը իրավունք ասենք չունի էլի Ալիևին փառաբանել։ Շատ այսպիսի մի հարց, փորձարվել է երբևէ ձեր կողմից այդ հակակարողջությունը ոչ 3 ա սկսվել, ոչ 4-ն ա սկսվել, ոչ լրատվամիջոցներ, դա ներքաղաքական պայքարում օգտագործում են երկար ժամանակ։ Փորձարվել է ձեր կողմից, օրինակ, դիմել իրավապահներին ողոքով այդ ուրեմն մամուլի միջոցների կամ հակակարողջություն իրականացնողների դեմ, թե ոչ։ Ինչ կտան ես պատասխան։ Եվ վերջացնեմ հարցը, եւ ինչու չի ընտրվում այդ մատնացույց անելու
օրենքը իրավական օրինական չէ։ Եթե թույլ տաք, ես պատասխանեմ ձեր հարցին, հարցուված է մեզ, որպեսզի չլինի տպավորություն, որ մենք կոնկրետ առաջի անգամ ենք սա լսում կամ չգիտեմ կարող ենք հայտնել, բայց չհայտնեցինք, ես ձեզ ասեմ, որ նույն համացանցում, որտեղ ես ամեն ինչը տարածվում է, բոլորս հիմա գիտենք, որ շատ մեծ մասսա կենտրոնացած այս Facebook սոցիալական ցանցի վրա, այդ հայտարությունների տակ բազմիցս, եթե դուք բացեք իմ անձնական էջը, բազմիցս կտեսնեք, որ ես հրապարակումները իրենց արած, հակա իմ կարծիքով հակահայկական հրապարակումները նշել եմ ոստիկանությունը և հրապարակել եմ, որպեսզի ոստիկանությունը դրանով զբաղվի։ Արձագանք չեմ տեսել և այս գրառումը ես կարող եմ էլի չանդրադառնալ, եթե ընդամենը լիներ նյութը, բայց դա ամեն ինչը հավելելով նման վերնագրով հուշկու առաջ չակերտները, սա ուզում եմ ևս մեկ անգամ ֆիքսեմ, իմ մոտ կա նկարները, որտեղ այդ հիմա, որ իրանք դրել են ուժգին բառը և փակագծեր են դրել, իբրև թե հետո էլ մեզ Անժելա Թովմասյանը ասում է, թե չեն տեսել երիտասարդները, որ դա չակերտների մեջ է, ուրեմն հարգելի տիկին Թովմասյան, ձեր գրառումը չակերտների մեջ չի եղել, եղել է հուշկու պատասխանը, ես ցույց կտամ ձեզ, ուրեմն հուշկու պատասխանը Փաշինյանին, Ալիևի հուշկու պատասխանը Փաշինյանին, ինչի մեջ պարունակում է Ադրբեջանի նախագահի ծավալուն ելույթը։ Այսինքն սա համարվում է ուժգու պատասխան վարչապետ Փաշինյանին, այսինքն հայ ժողովրդին։ Եվ դուք կարծում եք մենք սխալ գործողություն ենք արել։ Հետևյալ ներողություն եմ խնդրում, բայց հարցը հետևյալն է։ Փորձենք դուք երբևէ այդ հիմնավորմամբ դիմել իրավապահ մարմիններին, մանավանդ, որ Արտակարությանի պնդմամբ այդ հոդվածը բավականին ծանր հոդված է և այո, պատերազմում գտնվող երկրի համար դա շատ ակտուալ է։ Բայց նույնն է, առաջ օրը կանչելուց հետո քննիչ են գետի մեն բանը, այն կնի որ ասեմ ես, իրական դատավարության օրից գրքում կա 77-րդ հոդված, որը հստակ սահմանում է նախաքննության մարմնի պարտականությունները հարուցել քրեական գործ և հաղորդման ձևերը։ Ուրեմն այդ հաղորդման ձևերից մեկի մեջ էլ նշված է մամուլում հրապարակում։ Ինչպես նշեց մեր Հայկը, բազմաթիվ թե գարել ինքը և ուղարկել է իրավապահ մարմինները։ Չի եղել ոչ մի արձագանք։ Ուրեմն Facebook համացանցում բազմիցս ես սենց ասեմ, իր մոտակա 2-3 ամիսը անընդհատ, նույնիսկ Անժելա Թովմասյանի կայքը հակահայկական քարոշություն իրականացնելու, ես կրկնում եմ, խոսքը գնում է ոչ թե հակաիշխանական, այլ կոնկրետ պրո-ադրբեջանական հակահայկական քարոշություն իրականացնելու մասին։ Բազմաթիվ կոչեր են հնչել, որ դեմ առեք, քրեական գործ արուցեք, սա ստեղ։ Այսքան առերևույթ արգա է եղել, ես դրան առանձին կարադառնամ, միայն գործին ընդ որում ամենալավագույն ապացույցն է, այսինքն առերևույթ արկա է եղել Հայաստանի Հանրապետության իրավապահ համակարգի անգործությունը։ Իրավաբանության մեջ կա մի այսպես հասկացողություն, ասում է, երբ որ իրավաբանները կամ օրենքը չի սկսում գործել, ստեղծում են ստիպված, ստեղծվում են նոր հանցագործություններ։ Տղաների դեպքը, չնայած իրենց առարկը ընդհանրապես հանցագործություն չի, բայց առաջադրված մեղադրանքի համատեքստում դրա կլասիկ արտահայտությունն է։ 3-4 ամիս Հայաստանի Հանրապետության իրավապահ համակարգը կատեգորիկ ոչ մի արձագանք չի տվել Հայաստանի Հանրապետության տարածքում իրականացվող պրո-ադրբեջանական հակահայկական քաղաքականությանը։ Ստիպված Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, ժողովրդի մասնակիցները այս տղաներն են իրականացել են իրենց սահմանադրական լիազորությունները, իրենց իշխանությունը, փորձել են կանխել, ընդ որում չեն գնացել ինքն իրավչության, չեն գնացել իրենք իրենց ձեռքով պատժելը, որը ընդ որում ես ձեզ պարզ ասեմ, այնպես չի, որ չէին կարա, բայց հետ էլ չեն արել, ընդհանրապես մատնացույց են արել, ընդ որում նույն լայվը եթե նայում եք, նույն Հայկը նաև դիմում է իրավապահներին, որ ասում է տեսեք, ես ինչ եմ կատարում, եկեք, այսինքն վերջի շանսն է տրվել Հայաստանի Հանրապետության իրավական համակարգին։ Իմ հաջորդ հարցը դա է, ինչու այդ ձևերը, ասենք օրինակ դատախազության պատին կամ ասենք ուրեմն ոստիկանության պատին չէ, այդ ժամանակ կարելի է հասկանալ նաև ձեր վրդովմունքը։ Չէ, ուրեմն չնայած այդ ժամանակ կհամարվեր ոչնչացում երևի իրավապահ մարմինը։ Չէ, ես ինձ նա ուրիշ բան ասեմ, Հայկ ջան, կնել ես ձեզ պատասխանեմ, ինչպես գիտեք, կյանքը շարունակական է, հիմա անդրադառնամ գլխավոր դատախազությանը և սպասվելիք ձվերին։
Հիմա նայեք, այս փաստական հանգամանքներում, ընդ որում սա մենակ իմ սուբյեկտիվ կարծիքը չէ, բավականին իրավաբանների հետ խորհրդակցել եմ, ուրեմն չեմ գտել մեկին, որի շասի, որ այս գործողությունները առկա է հրեական ուղեզ գրքի 250 հոդվածի առաջին մասի հանցակազմը, իսկ պետական դավաճանությունը ակնհայտ է։ Այս փաստական հանգամանքներում հիմա առադառնում եմ ձվերին, թե ձվերը որտեղ են թռնելու հաջորդին, պրոստե քանի որ քանակը մի քիչ մեծ է, երևի թե թշնամուծականների հետ որոշակի պայմանավորվածությունը ձեռբերել պետք, մի քիչ էլ տենանք ով է սպոնսորանում, որ այդ ձվերն առնենք ու գնանք առաջինը գլխավոր դատախազություն, քանի որ գլխավոր դատախազն է ոնցորդը դե 5-րդ հարկում ու առանձին լիֆտ է դրա, երևի մարդը տեխնիկական միջոցներ է պետք, որ ոչ թե դրան այլ պատուհանի։ Հիմա բացատրեմ ինչի համար։ Այս փաստական հանգամանքներում, երբ որ մարդը թերթում է նյութերը, ակնհայտ տեսնում է պետական դավաճանության հանցակազմը, չգիտես ինչու, կիրակի օրով, ինքը որոշում է, ցուցում տա, այն դեպքում, երբ որ գործը գտնվում է դեռևս հետաքննության փուլում, այսինքն ստուգման փուլում, տղաները հետաքննիչի մոտ նորն են սկսում բացատրություններ տալ, գալիս է Երևան քաղաքի դատախազի ցուցումը համաձայնեցված գլխավոր դատախազի հետ, հարուցել քրեական գործ 164-րդ հոդվածի առաջին մասին։ Հիմա ասեմ նաև սրա շարունակությունը։ Մեր գլխավոր դատախազը ունի մի հատ հետաքրքիր խորհրդական ֆեյսբուքյան ակտիվիստ, հա, Գոր Աբրահամյան, եթե չեմ սխալվում, հա։ Ուրեմն ուսուն ասեցին, դիրա էլ։ Ինչա պարզում եք։ Ուրեմն առաջինը հայ հեղափոխական դաշնակցության ներկայացուցիչ, եթե չեմ սխալվում, բանը, Գերագույն գրոյի անդամը, Բագրատ Եսայանը, գրում է Գոր Աբրահամյանին։ Ընդ որում դուք պատկերացրեք այս երկրում հակահեղափոխությունը ռո-ադրբեջանական դիրքորոշումները այն աստիճանի լկտի ցինիզմով է տարածում, որ նույնիսկ ներքին մեսենջերով են չեն գրում, իրար մարդիկ իրար հետ շփվում են ստատուսով, ոսկը գնում է պետական պաշտոնյայի մասին գլխավոր դատախազի խորհրդականին։ Բագրատ Եսայանը գրում է գլխավոր դատախազի խորհրդականին, ես հիշում եմ տեքստը, բառացի բառերը, մենք գտնում ենք, որ հայլի ակումբի հետ կապված միջադեպով արկայակրական օրենսգրքի 164-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշները ստորակել, որից հետո միտքը շարունակում է, ասում են նաև քննության ընթացքում գտնում ենք, որ պետք է մեղադրանքը ծանրացվի։ 28 րոպե հետո Բագրատ Եսայանին նորից ստատուսով պատասխանում է գլխավոր դատախազի խորհրդականը, ասում է գլխավոր դատախազի ցուցումը ուսումնասիրություններ է կան, գիշերը ժամ 1-ին ՀԴ բյուրոյի եւս մի հատ ուրիշ անդամ Գևան Մանուկյան նորից գրում է այդ նույն պատին, ասում է Գոր Աբրահամյան ջան, վերջ ասա հանցակազմ կա թե չէ, գնանք քնենք։ Մի քանի ժամ հետո Գոր Աբրահամյանը պատասխանում է, որ հարուցվել է քրեական գործ 164-րդ հոդվածի առաջին մասին հատկանիշներ ստացվել։ Հիմա նայեք խնդիրը ինչու նա կայանում, անկեղծ ասած, երբ որ ես դա տեսա, չէի կարողանում, այն ամերիկացիները մի հատ լավ խոսք ունեն, չէ՞, ասում է Ավանիշ դիգաշտ ոմը սարշլոս էլ է, զադով են դրանց լատ պասարկ։ Չէ կարողանում հասկանայի լավ, հայելի ԱՄ, հայ հեղափոխական դաշնակցություն, այս երիտասարդները, լավես ջատագողությունը, ինչնա պատճառը էլ, այսինք չէ կարում կպնել, մինչև որ երեք բուկվարինա իմացանք հետևյալ տեղակություն, ու այդ ձեր կողքին նստած Հայկ, Հայկը հանդիսանում առասքային վկա մարտի 1-ի գործով։ Ընդ որում ես հիմա շատ բան չեմ կարող ասել, ասենք իր վկայությունը այն աստիճանի կարևորագույն նշանակություն ունեն մարտի 1-ով, որտեղ որ նույնիսկ որ ինքը դիմել է հատուկ քնչական ծառայության պետին, որոշումը կայացվել իրականացնել իր անձնական պաշտպանությունը։ Հիմա դիտելով այս համատեքստում արդեն դրամաբանական է դաշնակների ջատագովությունը, որտեղ մեղադրանք առաջադրելով Հայկ Ստեփանյանին, բնականաբար մենք նույն քոչարանական թևը շատ հանգիստ կարա ասի, դե մարդուն տարել եք մեղադրանք եք առաջադրել, ստիպել եք ինքը ցուցմունքը տվել։ Սա այն ամենալայց տարբերակն եմ ասում, որ փորձում են ցուցմունքերը սարքեն անարժանավոր։ Էլ չեմ էլ ասում, որ երբ որ հավանաբար հատուկ քնչական ծառայությունը դիմել է գլխավոր դատախազին, որտեղ նման պաշտպանությունը իրականացնում է գլխավոր դատախազի ցուցումով, քանի որ մեր գլխավոր դատախազը իրավաբանությունից բավականին հեռու մարդ է, ինքը երևի մտածել է անձնական պաշտպանությունը դա կապվածով, եթե մարդու անձնական պաշտպանությունը ինքը կարա մենակ իրականացնի Բերտեն Բանտում, որոշումը կայացրել Հայկ Ստեփանյանին կալանավորի, մեղադրանք առաջադրի, վաղել ասի, ժողովուրդ ջան, դուք չասեք այս մարդուն պաշտպանեք, ես էլ որոշում եմ տենց պաշտպանել։ Իսկ ամփոփելով այս ամենը, եթե խոսում ենք հանցակազմերի դաշտից,
քանի որ ակնհայտ է, որ գլխավոր դատախազը տեղական արձագանքի դա իր բանը, ուրեմն դաշնակները ես բերեպիսկ եմ, որ կա այս դրամակագրությունը իր գլխավոր խորհրդականի դրա արձագանքը, ես ինչ ասում եմ, այն հիմնավոր կասկածի, մեր դատախազը սիրում է, չի ասում ես հիմնավոր կասկածին, որ ես մարդը անցագործող, այդ մարդը կարող է 5 տարի նստի բերդում վերջում արտարանը։ Հիմա ես պարզ հայտարարում եմ, որ ես հիմնավոր կասկած ունեմ ես գործողությունների արդյունքը, որ տղաների մեղադրանքը առաջադրվել է հայ հեղափոխական դաշնակցության ցուցման միջոցով, այսինքն մի քարեական հանցագործություն արկա է արարելույթ արդարադատության միջամտելու հաստական հանգամանքը։ Չգիտեմ սա ճիշտ է թե չէ, ի տարբերություն մեր գլխավոր դատախազի ես անդրադառնում եմ հավաքածա հարցը։ Երկրորդը, արկա է Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի կողմից պետական դրաճանության օժանդակությունը մինիմում, առավել ևս երկրորդ հոդվածը պարտակում է, ես իմ հայտարարում եմ գլխավոր դատախազ Արթուր Դավթյանին, եթե այս փաստական տվյալները գոնե թե քննություն չիրականացրեց հայելի ԱԵՊ կայքում տեղադրված հոդվածում արկա պետական դավաճանության հանցակազմի մասին չտվեց հրաիրավական գնահատական այս գործողություններին, ես հիմա այս ամբյոնից հայտարարում եմ Արթուր Դավթյան քոչենցիալը, որը դեռևս զբաղեցնում է գլխավոր դատախազի պաշտոնը, ինքը օժանդակում է պետական դավաճանությանը և ինքը նույնպես հանդիսանում է պետական դավաճան։ Սա է իմ հիմնավոր ներքին, հիմնավոր կասկածն է և իմ ներքին ամբոստումքն է։ Կուժնել է իր ձեռը, կուլանել է իր ձեռը, թող քննություն կատարի, հերքի ասի չէ, Անժելա Թովմասյանը բարի նպատակներով, այդ որ ասում էր հուշկու, դե քարով մեր Արթուր Դավթյանը գտնում է ծուր հայելիների թակավորությունում, ես ընդունում եմ, որ ինքը հուշկում կարա հասկանա սիրելի կամ ատելի, եւ այլն, բայց թող բացատրի, ամեն դեպքում գլխավոր դատախազ է ինքը։ Ընդ որում, սրա շարունակությունը նաեւ ձեր թույլտվության մի քիչ թեմային շեղեմ, որից վերադառնում եմ պետական դավաճանության հանցակազմին, հա։ Երեք Վիտալի Բալասյան դայն անունով ազնվորությունը կոնկրետ գործողությունն է, հոդվածն են նմանց։ Տվես մահվան սպառնալիքներ սասնածրեր կուսակցության ակտիվիստներին հրավարճապետ Նիկոլ Փաշինյանին, վերջի բարերով վիրավորեց մեր սպառնած ամբողջ հայ ժողովրդին, այդ ոնց ասեց Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներին, ես չեմ կարծում, որ Հայաստանի Հանրապետությունում կա գոնե մի մարդ, որ իրան չի համարում հպարտ քաղաքացի։ Եթե կա ինչ-որ մեկը, որ ինքը համարում է, որ ինքը ողորմելի քաղաքացի է, ինքը կարա այս հանցակազմի մեջից դուրս գա, մնացած բոլորը իմ կարծիքով իրենց համարում են, որ իրանք հպարտ են։ Մինչև օրս քրեական գործ մեր պարոն Արթուր Դավթյանը Հոռոմ գյուղից չի հարուցել, հարց ինչու՞, նույն Վիտալի Բալասանյանի Վիտալիկի գործողություններում նույնպես արկա է պետական դավաճանության հանցակազմը, որտեղ մարդը ակնհայտ բռնության կոչանում, վերջում էլ ավելացնում է, ասում է Նիկոլ Փաշինյանը սասնածրերը և հպարտ քաղաքացիները դա մի ահաբեկչական խմբավորում է, մենք կռվելու ենք իրանց դեմ, ամեն ինչ անելու ենք, որ Հայաստանը և Արցախը ազատագրենք իրանցից, այսինքն նաև մարդը կոնկրետ պետական հեղաշրջման, զինված պետական հեղաշրջման փորձը անում, հիմա մեր Հոռոմ գյուղից եկած գլխավոր դատախազին հարց են տալիս, տղա ջան, ձվերով, պատին խփելուց, դաշնակների ցուցումով քրեական գործ ես հարուցում, հիմա որպեսի Վիտալի Բալասյանյանի վրա քրեական գործ հարուցես, ինչ անեմ, գնամ դաշնակների գերագույն բյուրոյին դիմեմ, որ քեզ մի հատ նամակ ուղարկե, եթե ինքը սա էլ չարեց, ուրեմն գլխավոր դատախազի վրա մի հատ պարտակում, մի հատ պետական ճավաճանություն, նորից եմ կրկնում, ի տարբերություն իրա ես արգում եմ ավերողության կանխավարկածը, բայց սա իմ ներքին համոզմունքն է, որ մեր գլխավոր դատախազը պետական դավաճան։ Իմ հաջորդ հարցը հետևյալն է, դուք պատասխանեցիք իարքի մասին, բայց դավաճանությունը պիտի դատարանով ապացուցվի, որ այդտեղ կա հանցակազմ, թե ոչ։ Ես ինչ եմ ասում, դա իմ ներքին համոզմունքն է, դա իմ հավաստիքը վերաբերվում է հայելի ակումբի կամ լրագրողական ցանկացած այլ գործընթացի մասին, բայց մենք գիտենք, որ հայերի ակումբի հետ կապված հիմնական ընդդրումը դա ոչ թե հայ-ադրբեջանական հակամարտությունն է, ես չեմ կարծում, որ հայերի այսպես հաճախ անդրադառնում այդ հարցին, ես ինքս չեմ հետևում առանձնապես, բայց ես կարծում եմ, որ այդ ներքաղաքական խնդիրներ են և ներքաղաքական խնդիրները ուրեմն այդ անհամաձայնության պարագայում այդ
դավաճանության մեղադրանք ինքը պետք է անպայման դատարանով հաստատես։ Մենակ ես դատական հայց պատրաստվում եք դուք դատական հայց։ Ուրեմն արդեն իսկ տղաները հաղորդում են ներկայացնում գլխավոր դատախազին։ Ես չգիտեմ որոնք գյուղում հայերեն կարդալ գիտեն թե չգիտեն, բայց ինձ թվում է, եթե չէ, կարող են թարգմանություններ ուղարկեն իրան։ Այդ հայցը կա։ Արդեն սա հայց չի, սա հաղորդում է հանցավորության մասին, բավականին հիմնավորված տալու են գլխավոր դատախազին։ Հենց պետական դավաճանության։ Պետական դավաճանության մասով։ Շատ ճիշտ հարցադրում արեցիք, հիմա նայեք։ Ուրեմն հայերի հայերի.am կայքը գրեթե հեղափոխության հաղթանակից հետո ինքը վարում է ակայշխանական ընդդիմադիր կեցվածքում։ Եթե չեմ սխալվում, հեղափոխությունը արդեն մոտ տարուկես է հաղթանակել, տարուկեսվա ընթացքում ոչ մեկ ձու իր վրա չի շպրտել։ Այսինքն մենք կարանք այսօր պնդենք, որ եթե չլիներ պրո-ադրբեջանական քարոշությունը, էլի իր վրա ոչ մեկ ձու չէր շպրտի։ Այսինքն կապել ես ակցիան ԱԻՄ-ի հակաիշխանական դիրքորոշման հետ, կամ Հրայր Թովմասյանի իր եղբոր պաշտոնավորման հետ, բացարձակապես հիմնազուրկը ասեմ նաև ինչի համար, որտեղ հայերի ԱԻՄ-ից բացի բավականին կայքեր կան, որ նույնպես վարում են հակաիշխանական քարոշություն, բայց տղաները ոնց որ ոչ մեկի վրա չեն գնում, ձու չեն խփում։ Ես նորից եմ կրկնում, ես նաև տղաների հետ բավականին երկար զրույցների արդյունքում, որ բուն նպատակը ակցիայի եղել է բռնացը գլխավոր դատախազից մինչև մնացած իրավապահ մարմինները, ազգային անվտանգության ծառայություն, ոստիկանապետ, հատուկ քնչական ծառայություն, քնչական կոմիտե, այսինքն բոլոր այն մարմիններին, ովքեր որ եղասու են քրեական դատավարության օրենսդրի գրքի 177-րդ հոդվածի հիման վրա հարուցել քրեական գործ, ձևով մատնացույց անենք այն վայրը, որտեղ որ իրականանում է 220-229 հոդվածով։ Լավ, եւ վերջի հարցը պան Գարսյան, հետեւյալն է, որպես իրավապաշտպան եմ ձեզ հարցնում, ի՞նչ եք կարծում, կամա թե ակամա տղաների այս գործողությունը, որը արված էր, չնայած դուք պնդում եք, որ դա ուղղված չէ լրատվական դաշտի, լրագրողների աշխատանքի խոչընդոտման, ինչպես պիտի այս երևույթից հետո աշխատի լրատվական դաշտը, եթե նա պիտի մտածի, որ եթե հանկարծ ինչ-որ մի բան, ինչ-որ մարդկանց խմբի դուր չգա, ապա իրենց դռների վրա կամ պատի վրա ձվեր պիտի հայտնվեն։ Ուրեմն ասեմ, դուք ձեր այդ հարցադրման մեջ շատ կարևոր բան արտասանեցիք, մտածել եք։ Ուրեմն ինձ թվում է, այս ակցիայից հետո Հայաստանի Հանրապետության ցանկացած լրատվամիջոց, ցանկացած պետական հիմնարկ, ՍՊ, ապրանք արտադրող, ապրանք ներմուծող, ցանկացած կազմակերպություն միջև այդ ապրանքը ներմուծել է, նյութը հրապարակել է, եւ այլն, թե մտածի, արդյոք իր արածի մեջ հակապետական, հակահայկական, պրո-ադրբեջանական քարոշություն, որը որ իր մեջ պարունակում է քրեական օրենսգրքի 227-րդ հոդվածի հանցակազմը, առկա է թե ոչ։ Այ երբ որ դրագողը կմտածի, որ իր գործողություններում նման բան առկա չի, բնականաբար իրան ոչ մեկ ձևով չի խփել։ Բայց ես այլ եմ ասում, պատկերացրեք, մենք վաղը փողոցով զբոսնում ենք հյուսային պողոտայով, տեսնում ենք մի հատ ադրբեջանցու ռացիան դրած բանափոխանցում, ասենք ադրբեջանական հատուկ ծառայության, մեր գործողությունները, մենք կամ ռացիան ենք անջատում, թե գնում ենք ոստիկանություն, ինձ թվում է մենք ռացիան կանջատենք, հետո նոր կգնանք ոստիկանություն, հիմա այս մարդիկ ռացիան փորձել են անջատել, հիմա էլ գնում են ոստիկանություն, գործողությունները առավել քան դրամաբանական։ Մի բան էլ ավելացնեմ, այսինքն դուք պնդում եք, ես նորից իմ հարցը ուզում եմ ձևակերպեմ, որ դուք չեք համարում, որ այդ ճանապարհով հոգեբանական ճնշումը ածվում լրատվական դաշտի վրա։ Բացարձակ ներողություն, ես վերջացնեմ միտքս։ Տվյալ դեպքում իհարկե մենք գործունենք հայ-ադրբեջանական հակամարտության եւ ձեր ասած մոտեցման հետ, բայց չէ՞ որ կան մարդկանց խմբեր, որոնք որ կարող են ուրեմն դժգոհ լինել այս կամ այն լրատվամիջոցի, այս կամ այն քաղաքական դիրքորոշումից, այո, որոնք ընդունելի է, օրենքով դիմադրեն, նույնիսկ ինչ ասեմ, տղաները պատրաստ են այդ մարդկանց գործունեության ձևով խփել ցուստան պետությանը, որ այս մարդը լրագրողի գործունեությանը խոչընդոտում է։ Ես կուզենայի լսել տղաների։ Ես անգամ կարող եմ օրինակ բերել, թե ինչ
ուրեմն հրապարակեմ երբ անդրադարձած մեր արարքին, հրապարակեմից եկավ այդ հարցակում կաղապարը, որից հետո մեդիա հարցակում սկսվեց մեր անձի հետ կապված, ուրեմն հրապարակեմը նյութ էր տեղադրել, իբրև ես ունեմ տհատվածություն, ցենց ոստիկաններին քարով խփելու, խուլիգանական ինչ-որ հարցանիշներով, գրավի դիմաց ազատ եմ հարցակվել, ես փաստով ներկայացրի նյութը հենց այս Facebook-յան էջում, որ ես հանդիսանալով Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ծնված 1992 թվականի ապրիլի 12-ից մինչև այժմ չունեմ դատվածություն եւ հետախուզման մեջ չեմ գտնվում։ Դրանից հետո հուսով եմ հրապարակեմի աշխատակիցների, լրագրողների հետ ոչինչ չի պատահել, քանի որ ես իմ խոսքը ներումը շնորհել եմ իրենց։ Ես ոչ դիմել եմ դատարան հերքելու համար, ոչ սպառնացել եմ, ոչ էլ ինչ-որ մի վատ արտահայտություն եմ արել, ես լրատվակը ողջունել եմ, շնորհակալություն եմ հայտնել, իմ քայլն եմ ցույց տալիս, ոչ մի լրատվականի դեմ բան չունեմ, մեր քայլը ուղղված է քաղաքականության դեմ, ովքեր տարածում են ադրբեջանական խոսքը Հայաստանում, զուտ Հայաստանը, եւ խորհուրդ եմ տալիս, որ լրագրողներն ունեն իրենց ազատ խոսքը, բայց ազատ խոսքը չի նշանակում ինչ ուզենան, ինչ ցանկանան գրեն, թող ազատ խոսքը օգտագործեն ըստ պատճառ ձևով կերպով, որպես որ ճշնամուն օգտագործեն։ Մենք մեր անձի հարցը կտլավ, եթե ուրիշ բան չունեք ավելացնել, եթե վարապացուցակ կներեք, որ մենք ասենք թեկուզ մեր անձին են կպե սխալ հայտարարություններ են տարածել, եթե վարապացուցա, որ մենք լրագրողների հանդեպ ոչ մի բան չունենք, մենք այդքան գիտակցում ենք, որ լրագրողի աշխատանքը պետք չի խոչընդոտել, դա զուտ ասենք ծայնացրել Ալիևի հայտարարությունը, փառավոր կդակ, ես երկու բառով անդրադառնամ այլ մարդկանց, ովքեր զբաղեցնելով պաշտոններ հիմա քննադատում եմ մեր արարքը, խոսքս կուղեմ նաև այն մարդկանց, ովքեր մտահոգություն հայտնեցին, թե վաղը մեզ Եվրոպայում այս հարցը տալու են, ես ուրեմն պարոն Մարությանին, ով շատ մտահոգված է, թե ինչ պետք է ինքը պատասխանի Եվրոպայում, եթե ինքը չգիտի ինչ պետք է պատասխանի Հայաստանը ներկայացնելիս Եվրոպայում, ես խնդրեմ պարոն Մարությանին ինձ անձնական էջով գրի, ես իրեն տեքստը կտամ ինքը ինչ պատասխանի, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը պաշտաճ կերպով եւ գլուխը բարձր ներկայանա Եվրոպայում, եթե այդպես ինքը մտահոգված է եւ չգիտի ինչ պետք է պատասխանի։ Իսկ մնացած բոլոր ընդդիմադիր ուժերին կոչ եմ անում մեզ որակում տալուց առաջ սպասել գոնե նախաքննության, ուրեմն ավարտին, որտեղ կպարզվի մենք արել ենք այդ հանցագործությունը, արել ենք թե ոչ։ Մի բան ավելացնեմ, երկրորդությամբ շատ կարճ է վերջնական ամփոփիչ, էլի։ Մենակ նայ, տղաների գործողությունները կապված եղել են տարբեր արտադրանքներ, հիմա զուտ ուզում անդրադառնամ բացասականներին։ Անդրադարձել են բավականին մամուլի ներկայացուցիչներ, որ առարևույթ առաջի հայացքից դա դիտարկել են որպես մամուլի դեմ արձագանք, ինձև դուք եք միացել, նորմալ է դրամաբանական։ Բայց իմ համար աբսուրդ է, որ այս փաստական հանգամանքներում նման որակումներ են տալիս իրավաբանական կրթություն ունեցող անձի, որոնցից մեկը Էդմոն Մարուկյանն է, մյուսը Լարիս Արավետյանն է։ Հիմա ես նաև ուզում եմ ուղղեմ հարցս Էդմոն Մարուկյանին։ Լավ, Ամերիկայում սովորած իրավաբան է, նույնիսկ ես հեղափոխությունից հետո նկարտումներ ուներ գնալ դառնալ գլխավոր դատախազ, բավականին լուրջ էր, պայքար արեց դրա համար, բայց այն կլասիկ դեպքերն են, որ ասում է վատ ավելի վատով չեմ փոխում, ավելավա մեր հորումը մնա, ցենց ասում դու։ Դա պատու չես տնում, որ գործ ունես պետական դավաճանության հետ, որ միացայել դիտարկում ես դու ես դաշտում, կամ նույն Լարիսա Ալավերդյանին։ Հիմա հարցս ուղղում եմ նաև բոլոր այն իրավաբաններին և մամուլի ներկայացուցիչներին, որ քննադատում են սա, որ ասում են մենք Անժելան ենք, մենք ես ենք, մենք դատապարտում ենք։ Լավ, ժողովուրդ ջան, դուք համամիտ եք, որ Արցախը Ադրբեջանի կազմի մեջ է։ Եթե համամիտ եք, միացեք, պաշտպանեք, մենք էլ գնանք, քանի ձու ենք հավաքում։ Եթե դուք համաձայն եք, որ Ալիևը այդքան կա, որ կարամ է երկրի վարչապետին ուշացած, բայց ուշքու պատասխան տա, միացեք ժողովուրդ ջան։ Եթե դուք համաձայն եք, որ Արցախում ժողովուրդ չկա, ընդամենը եղել է բնակչություն ընդունում Ադրբեջանի քաղաքացին, է, միացեք, այս տղեկը ինչ են արել, ասել են, որ ոչ, մենք համաձայն չենք, հիմա դուք միանում եք նրանց քավլիցի, ասում փակ, Հայաստանում կա 4 թռչնաբուծական լուրջ ֆաբրիկաներ, ձվերից պակասել չունեն։
Շատ լավ կարծում եմ բոլոր դասակետները եւ պարզաբանները հայտարարեցին։ Ես ձեր հարցի վերաբերյալ հենց ամփոփեք ձեր հարցի ամբողջական պատասխանը փորձենք ամբողջացնել, տեսեք ի՞նչ է խնդիրը։ Հարցակում մամուլի վրա, հա, ոնց որ ձևակերպել են։ Բազմաթիվ այսպես ապատեղեկատվությունը տարածվում մամուլում եւ սփռվում։ Բազմաթիվ հերյուրանքներ, մարդկանց խարանում են, մատնանշում են, դարձնում են, չգիտեմ, այսպես խայտառակում են որևէ մեկը, որևէ մեկի վրա չի հարցակվում։ Այստեղ խոսքի ազատությունը մեր Հայաստանի Հանրապետությունը, մեր մամուլի ներկայացուցիչների մոտ շատ այսպես ինչ-որ ճոլվածք է ստացել։ Խոսքի ազատությունը ցանկացած իրավունք ունի համապատասխան սահմանափակումներ։ Ազատությունը դաստեյության խոսքի վերաբերյալ, հա, ըստեյության սահմանափակումը եւ ոչ թե այնքան ազատություն։ Որևէ մեկը, Լարիսա Ալավերդյան, այդ Մոն Մարուկյան, չգիտեմ ովքեր, որ այսպես բուրըն արձագանքում են միած ծու շպրտելուն, այն էլ պատի վրա ոչ թե լրագրողին խոչընդոտելուն, որևէ մեկը չի ասում, այ հարգելի լրագրողներ, դուք ունեք մամուլի մասին օրենք, մենք ունենք սահմանադրություն, մենք ունենք անձնական տեղեկատվությունները չհրապարակելու, հա, անձնական գաղտնիք հանդիսալ, անգաղտնիքի պահպանության մասին օրենք։ Դուք ոչ մի բան չեք պաշտպանում, ինչ ուզում անում եք, ոնց ուզում անում եք, ոչ մի ձեր միացիք։ Այդ ոնց է այսօր հարցակում մամուլի վրա կամ խոչընդոտում։ Որևէ մեկը չի արձագանքում, որևէ մեկը չի փորձում այսօր մամուլի ներկայացուցիչներին մի հատ հետ հավաքի իր սահմանների մեջ, ասի գիտեք ինչ, սա է ձեր սահմանները, կարգ ու կանոնն ու էթիկան սա է։ Այ երբ որ Էդմոն Մարուկյանը այս ամեն ինչին կարձագանքի նոր վերջին հերթին կանրադառնաց ու շպրտելուն, կասենք ապրես Էդմոն Մարուկյան ջան։ Բայց այսօր Եվրոպայի ինչ ես պատասխան տալու, նախ դու գնա Եվրոպայում պատասխան տու, թե ոնց է լինում, որ Հայաստանի Հանրապետությունում ադրբեջանական քարոշչությունը իրականացվում։ Եվ որ այս հարցին կպատասխանես, այ մեր Հայկը շատ ճիշտ նշեց, մենք էլ իրանք ասենք, թե մյուս հարցին ինչ պատասխանի։ Ու ձեր ցուցակությանը ուղղակի դուք քանով խոսք վերաբերում պետական դավաճանության մասին եւ ճանաչելով մեր գլխավոր դատախազին, գոնե sense փորձեմ, որ նորից նորացած քաղաքական գործերի պատմությունները չլի բացատրել ինչ դիանել, եթե ցույց եք տալիս։ Ոմը արգելի գլխավոր դատախազ ջան, այս վերևը գրած է, հա, գլխավոր դատախազ Արտուր Դավթյանին հետ դու ես։ Հաղորդում հանցագործության մասին։ Այսքան արկայա քաղաքական գործ արուցելու առիթը ակը նշած այդ մարդիկ, ովքեր տվել են։ Մեջը նշած է բառացիորեն քրեական օրենս գրքի հոդվածը, կատարված գործողությունները, այսինքն պայմաններ ունեն։ Չփորձես գրությունով պատասխանես, որ դու հորոմի գյուղի քուկ պայծառ գիտելին դրան սրա մեջ անցակազմ չես տեսել, որտեղ հակառակ դեպքում հաջորդ հովանդումը կգնա արդեն իր վրա, որտես պետական դիվանագիտության օժանդակում։ Շնորհակալություն սրանով ավարտում ենք մեր մամուլի աշխատանքը։